Հայտնի աշխարհը, հայտնի է, սակայն պարզում է, որ այս խոսքերը վերաբերում է նաև բժշկությանը։ Իրոք, բժշկության մի բնագավառ կա, որը փոխելով մարդու արտաքինը, դեմքի որևէ մի մաս, մի հետաքրքիր տեսք է տալիս նրան տվյալ անձնավորության կարծիքով և ավելի ինքնավստահ դարձնում նրան, ապաքինում նրա հոգին և ասում, գնա դեպի այս աշխարհը, դու շատ գիտես։ Մրցանակը հանձնում է Միս Հայաստան 2001 Իրինա Թոմասյան։ Սկսած իր հիմնադրումից 2002-ից ներդրում է Հայաստանի ստոմատոլոգիայի և էսթետիկ ուսուցչության ոլորտի համաշխարհային նորագույն տեխնոլոգիաները և ուսման մեթոդները։ Այսօր Ավանդոն արդեն 6 կլինիկական կենտրոնների ցանց է։ Լոնը, Հինդա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Մոսկվա, Աթեն, Դուբայ, Փարիզ, Շանհայ, Լոնդոն, ԱՀԱ ավանդայի մասնագետների ուսումնառության և փորձառության ոչ ամբողջական աշխատակցություն։ Կենտրոնի սկզբունքն է մշտապես առաջ ընթանալ դեպի նոր նվաճումներ։ Ավանդա, հազարավոր մարդկանց վերականգնված առողջության և երախտագիտություն։ Ավանդա ժամանակակից ստոմատոլոգիայի, իմպլանտոլոգիայի և էսթետիկ բժշկության կենտրոնների ցանցի գործադիր տնօրեն Կարեն Գրիգորյանը։ Ստոմատոլոգիայի, իմպլանտոլոգիայի և էսթետիկ բժշկության կենտրոնների դարբա լավագույն համալիր անվանակարգում, ուսո աստեղմործանակիրը աջմանում, Ավանդա էսթետիկ կոսմետոլոգիայի և ժամանակակից ստոմատոլոգիայի բժշկական կենտրոնների ցանցը։ Պանիրիկո, սիրելի հրավիրվածներ և իհարկե սիրելի բժիշկներ, ես ձեզ բոլորի շնորհավորում եմ։ Գիտեք, այսօր այստեղ գտնվելով ես հասկացա, հիմա ես կարող եմ հանգիստ շարունակել Հայաստանում ապրել, որովհետև մենք շատ լավ բժիշկներ ունենք, իրոք շատ, և շատ կարևոր է, որ նրանք գնահատվում են։ Ես ուզում եմ այս գեղեցիկ մրցանակը հանձնել ժպիտով։ Ժպիտով, քանի որ հենց այս ընկերությունն է, որ շատ-շատերին պարգևել է ժպիտներ գեղեցիկ և դեռ շատ աշխատանք ունի ամենուր իհարկե։ Շնորհակալ եմ ձեզ։ Գիտեք, բոլոր բժիշկներին ուզում եմ ասել, որ մենք գնահատում ենք ձեր աշխատանքը և շատ սիրում ենք ձեզ։ Ստեղծման առաջին իսկ օրվանից Ավանդա ատամնային պլանտացիայի մասնագիտացված կենտրոնում, այնուհետև Ավանդա լազեր էսթետիկ բժշկական բժշկության կենտրոններում մենք փորձել ենք առաջնորդվել ամենաբարձր համաշխարհային չափանիշներով։ Անելիքներ դեռ շատ կա, մենք փորձում ենք բացահայտել նոր բնագծեր, բայց նախ եւ առաջ ես հպարտ եմ, որ անցած տարիների ընթացքում մեզ հաջողվել է ստեղծել ամուր թիմ, համախոհների ամուր թիմ։ Առանց ներդաշնակ աշխատանքի, համերաշ աշխատանքի հնարավոր չէ լինի դևականորեն ապահովել ժամանակակից և որակյալ բուժում։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել մեր ցանցի բոլոր աշխատակիցներին, սա բոլորիս աշխատանքի գնահատականն է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ծանոթին։ Բժշկական գիտությունների տեխնատոր դոցեն, իմպլանտոլոգների հետական ասոցիացիայի հիմնադիր նախագահ Կարեն Գրիգորյանը, առաջիններից էր, ով 1950-ական թվականների սկզբին ներդրեց ատամնային իմպլանտացիայի և գիտապրակտիկ գործարանում, իրականացնելով իր հիմնական ատամնային իմպլանտատների հետական համակարգի արտադրություն հեղինակի 15 գյուտերի և ամերիկան 40 գիտական ուղղվածների։ Զարգացնելով իր դասակցություններով նա հանդես է գալիս հեղինակական կոնգրեսներում, գիտաշխատողներում, պատճառ կերպով ներկայացնելով մեր երկիրը։ Մրցանակը
Հակառակը ստանալու համար ներային քերավիրում իշխական ուսուցիչների դեպնացում ցել ինքնակողմերի հայկական ասոցիացիայի նախագահ Եվրոպական ստոմատոլոգների ասոցիացիա, ինչպես նաև մի շարք այլ ասոցիացիաների իրական լիլավ անդամ, ավանդա ժամանակակից ստոմատոլոգիայի, իմպլանտոլոգիայի և էսթետիկ բժշկության կենտրոնների ցանցի գործադիր տնօրեն, պարոն Արեն Գրիգորյանը։ Իմպլանտոլոգիայի բնագավառում Արբանավադին Մասնագետ Ամանագրքում ուսով ասպետ մրցանակին է արժանանում Կարեն Գրիգորյանը։ Շնորհակալությունը գիտակցությունը, որ այսօր խտացել եկել է այս սուրբ բեմահարտակ, եկել է ասելու ձեզ, սիրելի բժիշկներ, շնորհակալություն, որ գիտեք մարդկանց կյանք պահանջել, շնորհակալություն նաև այն բժիշկներին, ովքեր իրավունք են տալիս երգիչներին, դերասաններին անվախ ժպտալ և ծիծաղել մեզ համար, երգիչների համար հատկապես շատ կարևորվում է ատամնաշարը, որովհետև սխալ գործի դեպքում խաթարվում է բարերի արտասանությունը։ Շնորհակալություն քեզ, սիրելի բժիշկ, որ կարողացել ես զատվել բոլորից, բայց առավել շնորհակալություն բոլոր այն բժիշկներին, ովքեր գիտեք կանգնել քո կողքին և հպարտություն պարգևել են մեզ, որ մենք դրսում ասենք, որ մեր բժշկությունը ավելի բարձր է, քան դրսին է, որովհետև ես էլ մեկն եմ նրանցից, ով երեք տարի առաջ վերադարձավ կյանք, սրտի դժվար վիրահատությունից հետո, երբ Միացյալ Նահանգներում ինձ ստուգում էին, պարզվեց, որ ինձ օպերացիայի ենթարկել աշխարհի լավագույն բժիշկներից առաջին ընկերակի մեջ եղող մեկը։ Շնորհակալություն Հրայրին, Օգնանյան, Հովակինյան, ով ինձ կյանք պարտվեց, շնորհակալություն նաև ինչու՞ չէ, պարոն Շահերին, որ առաջին ընկերակին տեղադրեցին, և պարոն Միքայելին, ով նախ մինչը հինգ շունտ տեղադրելը ստենց դրեցին։ Հիմա ես ինձ ավելի երջանիկ, երիտասարդ եմ զգում, 30 տարի ավելի երիտասարդ, կանց էի և ավելի կայտարը երկում, կանց 5 տարի առաջ։ Իրեմ շնորհակալություն քեզ, սիրելիս, որ դու արժանացար այս հրաշալի մրցանակին։ Շնորհակալ եմ, շատ-շատ, հաճելի է հատկապես ստանալ այս բարձր պարգևը ժողովրդական արտիստի ձեռքերից, որի ես շատ հարգում եմ։ Ասեմ, որ մենք էլ սրտաբանների նման վերաբերվում ենք մեր ատամներին, այնպես ինչպես սրտաբանը սրտին։ Յուրաքանչյուր ատամը վերաբերվում ենք սրտին պես սրտին։ Փորձում ենք հնարավորինս փրկել այդ ատամները, բայց երբ հնարավոր չէ, ցավոք, լինում են այնպիսի դեպքեր, օգնության է գալիս ատամային իմպլանտացիան։ Դեռ 15 տարի առաջ Հայաստանում ատամնային իմպլանտացիայի վիճակը միանգամայն այլ էր։ Թերահավատ պահպանողական հայացքներով մասնագետներ, գործընկերներ և թերի պատկերացումներ ունեցող պացիենտներ, հազարավոր։ Այսօր վիճակը բարեբախտաբար փոքր այլ է։ Ունենք բազմաթիվ կլինիկաներ, որտեղ մեթոդը առաջարկվում է։ Ունենք պացիենտներ, որոնք արդեն անհամեմատաբար լավ են դեղել մեթոդի մասին։ Ես ուզում եմ շնորհակալությունս հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր օգնել են մեզ անցած տարիների ընթացքում փոխելու այս վիճակը, պրոպագանդելու, ներդնելու ատամնային իմպլանտացիան գործնական առողջապահության բնագավառում։ Ուզում շնորհակալություն հայտնել նաև իմ ծնողներին, առանց որոնց աջակցության իհարկե հնարավոր չէ լինի հասնել նրան, ինչին որ մենք արդեն հասել ենք, իհարկե դեռ շատ բան կանելու է։ Եվ ամենակարևորը, որ հարցունը ստանա ոչ միայն որակյալ բժշկություն, այլև բժշկական վերլուծություն։
Եվ հենց դա է դառնա բուրս ծառայության մեծ համալիրի մի կարևորագույն բաղադրիչ մասը։ Մրցանակը հանձնվում է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Դարանե Հովհաննիսյանը։ Հայաստանում բժշկական մարքեթինգ հասկացությունը մեր կյանքի մուտք գործել բոլորովին վերջերս, որի կայացման մեջ իր ուրույն դերմը նշանակություն ունի Հայաստանում բժշկական մարքեթինգի և PR-ի առաջատար մասնագետ Արման Խրազյանը, ցուցաբերելով բժշկական կուլտուրայի զարգացմանը առանձնակի մոտեցում, բարձր մակարդակով ներկայացնելով մատչելի և հասանելի բժշկական տեղեկատվություն, նպաստելով մեր մրցանակը ստանալու համար բեմ է հրավիրվում Հայաստանում բժշկական PR ոլորտի առաջատար մասնագետ Արման Խարազյանը։ Հայաստանում բժշկական մարքեթինգի և PR ոլորտի դառնալու մասնագետ Արմանակաշտում, հուսո ազգերմությունակիրը արժանանում Արման Խարազյանը։ Սրտած շնորհավորում եմ այս պատվավոր մրցանակը ստանալու կապակցությամբ։ Համոզված եմ, որ այս մրցանակը ստանալով Արմանի համար այս մրցանակը կլինի կյանքի տալիսման, որ իրեն կբերի միայն հաջողություններ։ Շնորհավորում եմ Արման։ Բարոյի քոյանին հարգարժան շնորհակալություն, մեր ավանդա դիշկական գենքերի դրոշ շնորհակալություն։